ասած ես մեզ ելույթ էի պատրաստել, այսօր ես հաստիկացուցակների հետ կապված, բայց երբ որ պարոն քաղաքապետը ասեց, որ հանում է, ես էլ էի որոշել ելույթս անել, բայց հետո պարոն Խաժակյանի ելույթը ինձ ստիպեց իմ ելույթի մի փոքր հատվածը այնուամենայնիվ հնչեցնել։ Բայց պարոն Գալջյան, ես ստիպված եմ ասել, որ օրակարգից պետք է խոսենք։ Օրակարգից չեմ խոսելու, բայց ես։ Դե, բայց ես պետք է բոլորին հավասար վերաբերեմ, դուք գիտեք։ Դե, պարոն Խաժակյանն էլ Սրվանիստին անդամ դեպից խոսում էր։ Դե ինքն անդիմադիրը։ Եթե հավասար է, Խաժակյան անդիմադիրը։ Պարոն Խաժակյանը որպես խմբակցության ղեկավար ելույթ ունեցավ, հետո տեղից անընդհատ միկրոֆոնը միացնում էր։ Եթե հավասարություն ունեմ, պարոն Գալջյան, չէ, եկեք օրակարգից խոսենք, եթե դեմ չեք։ Շատ լավ, պարոն Գալջյան։ Շատ շնորհակալ եմ։ Բրավո։